Արցախի հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը ձեռնպահ է մնացել Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարարի գործունեության եւ միջազգային հարթակներում Արցախի ձայնը հասանելի դարձնելու գերատեսչության կատարած աշխատանքի մասին գնահատական տալուց։ Նա առաջարկել է падգամավորներին փակ ձևաչափով հերավար հանդիպում կազմակերպել Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարարի հետ եւ ստանալ իրենց հետաքրքրող հարցերի պատասխանները։ Միևնույն ժամանակ նախագահ Արայիկ Հարությունյանի կարծիքով, եթե ունենք փակ ճանապարհ, ապա կատարած աշխատանքը չի կարելի բավարար համարել, եւ այդ ուղությամբ բոլոր դերակատարներն անելիք ունեն։ Լաչինի միջանցքը բացելու համար ռուս խաղապահների հետ ամենօրյա բանակցություններ են ընթանում։ Արդյունքը գոհացնող չի, բայց ակնհայտ է մի բան, որ Ադրբեջանն անընդհատ մեծացնում է ճնշումը։ Պատճառը արցախյան դելեգացիային Բաքու այցելելն է։ Ամեն ինչ անում են դրա համար։ Բաքու մեզ հետ մի թեմա է քննարկում այսօր։ Ինտեգրացիայի թեմա երկրորդ թեման չի քննարկում։ Նախագահը վստահեցնում է, Արցախն ունի ինքնորոշման իրավունքն իրացնելու հնարավորություն եւ ոչ մի կառույց քաղաքական ուժ չի կարող այն կասկածի տակ դնել։ Մեր միջազգային իրավունքի նորմը ինքնորոշման ոչ մեկը չի կարող մեզ զրկել։ Հունիսի 28-ին ադրբեջանական ագրեսիայի հետևանքով զոհված զինծառայողի աճյունը Հայաստան տեղափոխելու քայլը Ադրբեջանն օգտագործում է քաղաքական նպատակներով։ Օգտվելով առիթից նախագահը հերքել է Ադրբեջանի այն հայտարարությունը, թե Արցախում Հայաստանի զորքեր կան։ Հայաստանի Հանրապետության մի քաղաքացի չկա Արցախյան պաշտպանության բանակում ծառայող։ Այդ զոհվածը ոչ թե Հայաստանի քաղաքացի, դուք շատ լավ գիտեք, ստիպած դարել են տեղահանված եւ գտնում են ընտանիքի մեծ մասը հարազատները Հայաստանի Հանրապետությունում, ապրում էին Քաշաթաղի շրջանում։ Նախագահն անդրադարձել է օրերս համացանցում տարածում գտած կեղծ հրապարակմանը, թե Ստեփանակերտի խանութներում ադրբեջանական ապրանք է վաճառվում, այդ անձը ձերբակալված է։ Օրենսդրական փոփոխությունների միջոցով կեղծ տեղեկատվություն եւ խուճապ տարածող անձանց նկատմամբ ավելի խիստ պատժամիջոցներ են կիրառվելու, ասել է նախագահը։ Դա նպատակադրված սադրանք է մեր երկրի նկատմամբ եւ ընդհուպ մինչեւ դավաճանության հոդվածով են դատվելու, եթե իհարկե ապակ, որտեղ դա դավաճանություն, ուրիշ ոչ մի բան։ Մենք ասել ենք, եթե կա նման ինֆորմացիա, ժողովուրդ զանգեք, ասեք ԱԱՑ-ին, ոչ թե Facebook-ում գրեք ու տարածեք։ Խուճապ եւ բամբասանք տարածողների պակաս չկա նաեւ պետական համակարգի միջին եւ բարձր օղակներում։ Սա պատգամավորի տեսակետն է։ Կա նախագահի կարգադրություն, պատժից չեն խուսափելու նաեւ այդ անձինք։ Ազգային անվտանգության ծառայությունը արդեն աշատակտիվ աշխատում է եւ ազատելու ենք նման բոլոր աշխատողներին, կա իմ կարգադրությունս, բամբասանք տարածողներին, խուճապ տարածողների նկատմամբ, իսկ եթե պաշտոնական դիրքի չարաշահում կամ պաշտոնական անպտություն կամ չի կատարում իր պարտականությունները, ապա խնդրում եմ դիմեք տվյալ կառույցի ղեկավարներին։ Պատգամավորի հարցինի պատասխան երկրի ղեկավարն ասել է, որ շատ խիստ որոշումներ պետք է կայացնենք եւ այդ որոշումներն առնչվելու են նաեւ այն պաշտոնատար անձանց, ում ընտանիքի անդամները գտնվում են Արցախի Հանրապետությունից դուրս։ Ազգային անվտանգության ծառայությունն աշխատում է Արցախում նրանց չգտնվելու պատճառները հիմնավորելու ուղղությամբ։ Հանձնարարել եմ նախագահի աշխատակազմին, արդեն շատ լուրջ որոշումների փաթեթ ենք ներկայացնելու։ Նրանք, ովքեր թողել են երկիրը գնացել, այսօր վարձակալությամբ տվել իրենց զգույքը, ստանում են եկամուտներ, բնակարաններ եւ այս բոլորի նկատմամբ պետք է որոշում կայացնել։ Այն, որ Արցախի ինքնորոշման համար պայքարը լինելու է երկարատև ու բարդ, չի թաքցնում Արայիկ Հարությունյանը։ Պետք է գիտակցենք, որ ունենալու ենք խնդիրներ, դրանք հաղթահարելի են, ասում է նախագահը։ Տեղական արտադրանքը թույլ է տալու երկարատև պայքարի մեջ մտնել ու դիմադրել։ Ըստ նրա, մեր հիմնական անելիքը պիտի լինի երկրի ինքնապաշտպանության եւ դիմադրողականության մակարդակի բարձրացումը։ Գոհար Ռուստամյան, Օր Լրատվական։